Armenia Today, առաջիկայում թոքերի արհեստական օդափոխման և շնչառական սարքեր Հայաստանը նախատեսում է ձեռք բերել։ Հայաստանը արդեն այսօր 123-120 սարք ստացավ, ձեռք բերված սարքեր ստացավ եւս 50 սարք։ Մոտակա մեկ ամսում ենք ձեռք բերելու եւ եւս 80 մոտավորապես ունենք, այդ եղավ արդեն 250 մոտավորապես թոքերի օդափոխության սարք միայն կորոնավիրուսի դեմ պայքարի համար։